Հայաստանի կողմէ ուղարկուած օժանդակութիւնը, որ Հայաստանի Հանրապետութեան կառավարութեան որոշում էր, հասաւ Հալէպ եւ յանձնումը կատարուեցաւ Հալէպի նահանգապետարանին։ Յանձնման արարողութեան ներկայ էր Հայաստանի Հանրապետութեան Դամասկոսի գլխաւոր դեսպանը եւ Հալէպի գլխաւոր հիւպատոսը։ Ստանձնումը եղաւ եւ օժանդակութիւնները պիտի տրամադրուին Հալէպի եւ Դամասկոսի։ Հետեւաբար այս աշխատանքի համադրումը տեղի ունեցած է Հալէպի նահանգապետարանի հետ եւ ուղղակի նահանգապետի փոխանորդն էր, որ ստանձնեց օժանդակությունը։ Օժանդակությունը կը բովանդակէ սննդամթերք, Հայաստանի արտադրություն, նաեւ դեղորայք, 80 թոն կշիռ։ Համայնքի գլխաւոր կարիքը բնականաբար այս պայմաններու մէջ տնտեսական կարիքներն են, որովհետեւ պայմաններու բերումով աշխատանքի խնդիրներ յառաջացած են, անգործութիւն կայ, հետեւաբար հիմնական խնդիրը տնտեսական խնդիրն է, եւ այդ է, որ այս ուղղությամբ աշխատանք կը կատարուի, որպէսզի հաղթահարուի։ Եթէ տնտեսական պարագաները հաղթահարուին, մնացած խնդիրները աւելի դիւրին կը լուծուի։